Երկիր մեդիան ներկայացնում է։ Ես կարծում եմ ավելի կատարյալ ձևավորված հայ մարդիկ են լինում նրանք, ովքեր կատարելապես ունենում են թե հայրենասիրություն և թե ինչ-որ չափով եկեղեցական, կրոնական գիտելիքներ և այդ բոլորը գիտակցված կերպով են իրենք ընկալում։ Նման մթնոլորտում, որ իրենք տեսնում են այս բոլորը և անմիջական գիտակցվում է իրենց կողմից այդ բոլորը, ես կարծում եմ միայն դրական կերպով պիտի ազդի։ Yeah.
Ունենք տարբեր ուղություններ համայնքում։ Դա նկարիչների գործունեությունն է, հայ գրողների, հայ լրագրողների, ունենք ամսագիր, ունենք հայ Հրիմի պետական ալիքում, հեռուստաալիքում ունենք հայ ժամ, որտեղ որ բոլոր մեր աշխատանքը ներկայացվում ամբողջ Հրիմի մասշտաբով։ Ունենք հայ շատ հզոր, կարող եմ ասել, վերջին 6 տարի աշխատող երիտասարդական կազմակերպություն, որը բավականին մեծ աշխատանք է տանում ամբողջ Հրիմի հայ սփյուռքի համայնքի համար։ Տարբեր ծրագրեր ենք անցկացնում, ու այսօր դուք ստեղ տեսնում եք բավականին շատ ժողովուրդ, դա այն ջանքերն են, այն աշխատանքն է, որը վերջի 10 տարվա ընթացքում կարող եմ ասել համայնքն է տարել, համախմբել, հավաքել հայությանը։ Հրիմի հայ համայնքը բազմաճյուղ է, սա փոքրիկ Հայաստան է Հրիմում։ Հրիմի բոլոր քաղաքներում ունենք մեր մարզային կառույցները։ Տարվա ընթացքում կազմակերպում ենք տարբեր միջոցառումներ, մեծ ուշադրություն ենք դարձնում հայկական մշակույթին, լեզվին, դպրոցներին։
Ես շատ ուրախ եմ, որ Խրիմում հայ երիտասարդները հնարավորություն ունեն այսօրինակ միջոցառումների շնորհիվ ծանոթանալ հայկական մշակույթին։ Չնայած այն հանգամանքին, որ մենք հեռու ենք հայրենիքից, սակայն բոլոր թելերով կապված ենք մեր ազգային արժեքներին։ Մի մեծ ընտանիք է նաև Ղրիմի հայկական երիտասարդական կառույցը, որի շնորհիվ մենք ծանոթանում ենք հայ մշակույթին, պատմությանը և ավանդույթներին։ Такие в последнее время часто выступаем. Вот второй раз мы сегодня в этом году второй раз участвуем, уже третий это фестиваль. В прошлом году мы были в Липецке, тоже привезли первое место на всероссийском конкурсе. У нас очень обширная программа. Достижения. Вот мы ставили в 2001 году оперу «Ануш». Вот оркестр и хор мы еще приглашали. Բացի դրանից, որ զուտ կյանքի հետ կապված ինչ-որ հանդիպումներ կան, մարդիկ, որ չեն տեսել տարիների ընթացքում այստեղ հանդիպում են, բայց որ գալիս են ստեղ, իրենք վերադառնում են, գոնե մի քանի ժամվա ընթացքում այդպիսի լիցք են ստանում, որ կարող են հետո երկար ժամանակ զգալ իրենց որպես հայ, որպես մեծ ազգի, մեծ մշակույթի, հայ եկեղեցու ներկայացուցիչ, դա շատ կարևոր բան է։ Երկար ժամանակների համար մաղթում եմ նման խաղաղ լավ կյանք, գործակցություն, գործընթաց, թե ամեն տեղ ուր որ սփռված հայություն է ապրում և թե մանավանդ մեր երկրում, Հայաստանում, որպեսի խաղաղության պայմաններում, որպեսի ամբողջական համալիր
դաստիարակության պայմաններում եւ մտնոլորտում մեր նոր սերունդները դաստիարակվեն եւ ձևավորվեն։ Թող Աստված օրհնի բոլորին։